Պարոն Դավթյան, դուք դիմել եք մեր խմբագրություն, Արմնուրեյմի խմբագրություն, ներկայացնելու ձեր դժգոհությունը, ինչ դժգոհություններ ունեք, խնդրեմ այսպես բաց ներկայացնեք։ Դժգոհությունս ներկայիս ավազակապետական վարչախմբի խոստումները, քաղաքացու օրը ասում է, բերում է քաղաքացիներին, այն հույսով գալիս են քաղաքացիներին, սոված ճամփու է դնում։ Բերում է Չերի Վահանի խորովածները, խոզը մորթում բերում է 6000 դրամ, կես կիլոնա թե 350 գրամնա վաճառում է ժողովրդի վրա։ Էդ եղավ քաղաքացու օր, կարող ես մի օր սոցիալապես անապահով ժողովրդի օր նշես, ձեր ինքնապարգևատրումները փոխանցեք այդ մարդկանց։ Գյումրիի անապահով խավի բնակիչների օր նշես այդ մարդկանց։ Արցախը հայության բնակչության, որը որ այսօր ծայրա հեղացնում ես ընտրության շեմին, որ քեզ քվետան սպառնալիքով, ինչ ա լինում։ Երկիրը դու, որ եկար իշխանության, գալուց առաջ սահմանադրությանը դեմ էր, որ կատեգորիկ սահմանադրությունը փոխում։ Բա որ եկար, ինչու սահմանադրությունը առաջինը չփոխեցիր։ Կբացատրես հասկանամ։ Ներկայից ավազակապետական վարչախմբի ղեկավար Նիկոլ Փաշինյան, չասեմ իրան, իրա վերնախավերից, Սերժ Սարգսյանն էլ իրա վերնախավ, Լևոն Տեր-Պետրոսյանն էլ ինքը իրանց կամակատարն է։ Նրանք էլ են կամակատար, բայց իրա ձեռքի տակ էլ ունի կամակատար խամաճիկներ։ Պարոն Դավթյան, քաղաքացու օրը դուք ներկա եք եղել, գնացել եք, Չեմ, մասնակցել եք։ բացարձակապես այդտեղ գնալու ցանկություն չունեի, քաղաքացու օր, թե սքի օր։ Իսկ այդ խնդիրների մասին ինչպես եք իմացել։ Այդ խնդիրների մասին մեր հասարակությունը պարզ տեսնում էի, որ գալիս էին այն հույսով, գնացել են մարդիկ, մոտեցել են ու տխուր հեռացել են։ Այդ եղավ քաղաքացու օր, ուղղակի մարդիկ չգիտակցելով, որ Նիկոլը էս կարգի մակարդակը կիչնի էս ցածր խավի, քաղաքացու օրը կլիներ, ես էլ եմ ասում, որ սոցիալական անապահով ընտանիքներին բերեն իրենց ինքնապարգևատրումների փոխարեն ժողովրդին աջակցություն հայտնեն, ծայրահեղությունից հանեն գոնե այս բնակչությանը։ Ցավս դա է։ Ուրիշ բան չի, ես կարող էի գնա իրանց հետ պայքարների եւ այլ շատ ժամանակ եղել եմ։ Բայց իրանցից հեռացել եմ, որ իմացա Սերժը, Լևոնը, Նիկոլը միասին են։